այսօր տխուր եմ։ Դու մի հարցրու, թե ինչ է եղել։ Մի հարցրու, որն է պատճառը իմ այս սրտամաշ անունթախիցի։ Չգիտեմ ինչու, ուզում եմ աշխարհից փախչել, այս գորուսներից չեմ ուզում գժվել։ Մտքերիս անզուսպ հորձանքն է թափով երակներից մեջ պատ-պատ խփում։ Սիրտս ցավում է անսովոր ցավով, ազատ շնչելու անկարողություն, թթվասնա քաղցով։ Այսօր մի տեսակ ափսոսանք կա լուրջ, անհայտ ու անտես մշուշված սպասում։ Այսօր տխուր եմ, մի հարցրու, թե ինչ է եղել։ Թույլ տուր, անմոռաց ինքս ինձ հետ լռել։